Հայ թուրքական հաշտեցման գործընթացի սառեցումից հետո միջազգային հանրության ուշադրությունն ամբողջությամբ կենտրոնացավ Արցախի հիմնախնդրի վրա։ Ճիշտ է, պաշտոնական Անկարան Իդեմս Գյուլի վերջերս խոսեց լուր դիվանագիտության մասին, իրականացվեց սահմանահատման ակցիա, սակայն պատգամավոր Ստեփան Սաֆարյանի կարծիքով դրանք ընդամենը PR քայլեր են ապրիլի 24-ին ընթարաջ։ Պատրանք է ստեղծվում, թե թուրք հասարակությունը գիշերցերեք չի քնում եւ մտածում է հայերի հետ բարեկամական, բարիդրացական հարաբերություններ հաստատելու մասին։ Պատգամավորի կարծիքով միջնորդները հայ-թուրքական հարաբերությունները փորձելու են մերձեցնել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միջոցով։ Ղարաբաղյան բանակցային գործընթացումը ըստ նրա ՄԱԿ-ում ադրբեջանական բանաձևի քննարկումը հետաձգելուց եւ որպես փոխհատուցում դիտորդական առաքելության կազմակերպելուց հետո իրավիճակ է փոխվում։ Սաֆարյանի գնահատականով դաշտային փաստահավաք առաքելության միակ կողմ գործողությունները ըստ էության վտանգեցին բանակցությունները, իսկ համանախագահաների վերջին հայտարարությունն ընդհանրապես հայկական կողմի ստիպում է դիմել կտրուկ քայլերի։ Ես անթույլատրելի եմ համարում Մինսկի խմբի համանախագահների կողմից նախ օգտագործված բարաֆոնդը։ Անթույլատրելի է, որ Մինսկի խմբի համանախագահները կանխորոշում են հակամարտությունը հոգուտ կողմերից մեկի եւ օգտագործվում է Լեռնային Ղարաբաղի հարակից օկուպացված տարածքներ։ Համանախագահաների հայտարարությանն ի պատասխան բանախոսի կարծիքով Հայաստանը պետք է համապատասխան քայլեր ձեռնարկի։ Ասել է, թե ընդունի Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման ժառանգություն խմբակցության հեղինակած օրինագիծը։